Ներքին գործերի նախարարության բարեփոխումների շրջանակում ոստիկանության ստորաբաժանումները շարունակում են զարգացնել կարողություններն ու կատարելագործել հմտությունները։ Ծառայության մեջ այսուհետ կկիրառվեն արհեստական բանականությամբ հրահանգներ կատարող անօդաչու թռչող սարքեր, բարձրացնելով արձագանքման օպերատիվությունը։ Սեպտեմբերի 9-ին և 10-ին անօդաչու թռչող սարքերի կիրառման հատուկ դասընթացներ անցած Ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնի և ոստիկանության զորքերի մի խումբ ծառայողներ տեսական ու գործնական քննություններ են հանձնել։ Ձեռք են բերվել դրոններ, որոնց կիրառման նպատակն է Երևան քաղաքում, ինչպես նաև հանրապետությունում զանգվածային միջոցառումների, հանցագործությունների բացահայտման, խցանումների մշտադիտարկման արդյունավետության բարձրացումը։ Ոստիկանության զորքերի ծառայողների կողմից հասարակական կարգի պահպանության և անվտանգության ապահովման, ինչպես նաև բարեփոխումների շրջանակում ոստիկանության գվարդիայի ստեղծմամբ լիազորված հակաահաբեկչական գործողությունների իրականացման, տարբեր իրավիճակներում առաջադրված խնդիրների հաջող կատարման, գործողությունների և դրանց իրավաչափության ապահովման համար ևս կարևոր նշանակություն ունի անօդաչու թռչող սարքերի ճշգրիտ գործածումը։ Անօդաչու թռչող սարքերը հագեցած են ժամանակակից բարձրակարգ անվտանգության համակարգով, ունեն բազմաֆունկցիոնալ հնարավորություններ։ Արհեստական բանականության շնորհիվ ոստիկանության ծառայողները կարող են տեղերից, օրինակ՝ օպերատիվ կառավարման կենտրոնից բարձրացնել անօդաչու թռչող սարքը և կարճ ժամանակամիջոցում պարզել, թե քանի մեքենա է որևէ խաչմերուկում հայտնվել խցանման մեջ, որն է խցանման պատճառը, անկարգությունների ժամանակ ֆիքսել իրավախախտներին, ավտոմեքենայի պետհամարանիշը, մակնիշը։ Անօդաչու թռչող սարքերն ունեն նաև բարձրախոսների միջոցով քաղաքացիներին իրազեկելու հնարավորություն։ Ծառայողները կստանան համապատասխան սերտիֆիկատներ, որի արդյունքում արդեն կկարողանանք լիարժեք կիրառել դրոնները։ Առաջիկայում նման դասընթացներ նախատեսվում է անցկացնել նաև ոստիկանության մարզային ստորաբաժանումների ծառայողների համար։ Ներքին գործերի նախարարությունը, իրացնելով ներքին անվտանգության ապահովման պատասխանատու հանձնառություն, մշտապես կարևորում է վերապատրաստումների ու դասընթացների միջոցով ոստիկանության ծառայողների կարողությունների զարգացումը։